Ձեզ ենք ներկայացնում նոր դիզայնով այցի գրանցման կարգը։ Արմեդ ծրագրի ինտերֆեյսի փոփոխության նպատակն է բժշկական տվյալների անցումը էլեկտրոնային ֆորմատից թվայինի։ Այսինքն, տվյալները դառնալով ամբողջովին թվային, մշակվում և վերլուծվում են ավելի էֆեկտիվ տարբերակով։ Միաժամանակ հնարավորություն է տրվում տվյալների դասակարգմամբ մուտքագրմանը, որը նվազեցնում է բժշկի կողմից ծախսված ժամանակը։ Պացիենտի զննման արդյունքները կարելի է մուտքագրել ընդամենը քլիքերի միջոցով, նվազագույն ջանքերի գործադրմամբ, կամ թելադրելով դրանք բջջային հավելվածի համապատասխան բաժնում։ Անկախ մուտքագրման եղանակից ծրագիրը վերածում է տվյալները իր համար հասկանալի թվային տեքստի, միևնույն ժամանակ պահպանելով դասակարգված տվյալները հետագա վերլուծության համար։ Թելադրելու դեպքում օգտատիրոջը առաջարկվում է պահպանելուց առաջ մուտքագրված տվյալները վերանայել։ Նոր ինտերֆեյսով աշխատելու համար այց գրանցելիս նշում ենք նոր դիզայն թշնանիշը։ Այցի գրանցումից հետո հարկավոր է ընտրել դիմելու նպատակը։ Նպատակների ցուցակը հասանելի է օգտատիրոջը ելնելով նրա մասնագիտացումից և բուժհաստատությունից, որում գրանցվել է այցը։ Դիմելու նպատակը ընտրելուց հետո համակարգը կարգավորում է ախտորոշումների ցանկը և փաստաթղթերը, թողնելով միայն կոնկրետ դեպքի համար անհրաժեշտները։ Օրինակ, դիմման նպատակը ընտրելով պատվաստում ախտորոշում սյան տվյալները ֆիլտրվում են, երևում են միայն այն ախտորոշումները, որոնք կապված են պատվաստման հետ։ Իսկ փաստաթղթերում երևում են միայն որոշակի քանակով մի քանի անհրաժեշտ փաստաթղթեր։ Փաստաթղթերի լրացման կարգը նույնն է։ Շնորհակալություն։